Ի տարբերություն իրենց տղամարդ գործընկերների, Հանրապետական կուսակցությունն ու Հայազգային կոնգրեսը ներկայացնող Տիկնայք այսօրվա բանավեճը սկսեցին փոխադարձ հաճախոսություններով։ Հանկարծ մեծ հարգանք ունեմ ձեր նկատմամբ, անկեղծ եմ ասում։ Սա չխանգարեց, որ քաղաքական հարցերում նրանք հակադրվեն միմյանց։ Հանրապետական Կարինե Աճեմյանը կրկնեց վերջին շրջանում իր կուսակիցների հնչեցրած հավաստիացումները, թե առաջիկա ընտրությունները արդար և թափանցիկ են լինելու։ Դրա համար միայն մի բան է պակասում. Շատ կարևոր են նաև ընդդիմադիր ուժերի, ընդդիմադիր քաղաքական կուսակցությունների, որոնք մասնակցելու են ընտրությունների, նրանց քաղաքական կամքը։ Ընտրությունների ելքը ընդդիմության կամքով պայմանավորելը մեղմ ասած զարմացրեց Տիկին Սարգսյանին։ Եթե այդպիսի տրամադրություններ ունենար, ապա ժամանակից շուտ չէր սկսի քարոզարշավ։ Քննադատելով մեծամասնական ընտրակարգը վերացնելու խորհրդարանական ընդդիմության նախաձեռնությունը, Տիկին Աճեմյանը նշեց, որ ընդդիմությունը պարզապես բավարար մարդկային ռեսուրսներ չունի մեծամասնականով առաջադրվելու համար։ Մեր կադրային բազան շատ մեծ է, և ես ասել եմ, նորից կկրկնեմ, Հայազգային կոնգրեսի կազմով կարելի է ձևավորել մի ամբողջ ազգային ժողով և որակապես շատ ավելի բարձր ազգային ժողով։ Ինչ վերաբերում է իշխանության ռեսուրսներին, ապա ՀԱԿ ներկայացուցիչը չհերքեց, որ կոալիցիոն կուսակցությունները դրանց պակասը չեն զգում։ Կրիմինալ ռեսուրսները, որոնք բավականին մեծ են, սափրագլուխներին, ով իսկ ես դրա ականատես եղել եմ 2008 թվականին։ Հակոբ Կարապետյան, Հովսեփ Հովսեփյան, IPFM։